Մեր գյուղում շատ խնդիրներ կան, որոնք պետք է անհապաղ լուծվի։ Օրինակ ամենաառաջի հարցը հենց կոյուղու ու ջրի հարցն է, որ շատ կարևոր է մեր գյուղացիների համար։ Բոլորս էլ ունենք փոքր երեխաներ ու տան մեջ ունենք շատ անդամներ, որոնք ջրի ու կոյուղու խնդիրներով տառապում ենք, հոտից մեռնում ենք, ահավոր է։ Տրուբաները բերեց վիոլան քաշեց, հիմա էլ մեզ ջուր չեն տալի, մեծ ցիստեռնով ջուր են բաժանում։ Ու ասվել է տունը 50 լիտր, 50 լիտրն է ինչա։ Ջուրը հենա նկարել բաժանում են, նայ։ Քաղաքապետարանն բանյա սիստեր են տվել, ջուր են բերում, այս վեջրով վերցնում են, բայց դա գործ չի էլի, վեջրով այսօր լվասկի մեքենան ոնց լցնես վեջրով ջուրը լվասկ անի, ասենք ժողովուրդը։ Սա երրորդ փողոցն է, դժվարց մայլա ենք։ Իմին այս փողոցը, միջև այս անցումը որ կա, միջև այդ փողոցը, միջև վերջ, մենք բոլորս էլ դժվարց ենք, անկեղծ եմ ասում։ Ես ինքս անձամբ ունեմ 4 տարեկան երեխա, պարտեզ է հաճախում, ու ես իմ երեխային ամեն անգամ պետք է այդ ցիստեռնից ջուր տանեմ, հոտն էլ ահավոր է, վերա, ոչ խմելա լինում, ոչ էլ։ Այնքան անճար են, որ ստիպված յոլա ենք գնում։ Բայց դա հարցի լուծում, հա։ Մենք գիտեք ինչքան ենք բողոքել, չեք պատկերացնի, այդ բողոքին արդեն չափ ու սահման կա։ Քաղաքապետարանի դռներից ես տուն չեմ գալիս։ Արդեն ինչքան ժամանակ է հոգնել եմ ես իրանցից, որովհետև ես հա գնում եմ ընդ ինձ խոստում են տալի, վերադառնում եմ, նորից գնում եմ ու մեզ խաբելով այսպես պահում են։ Հիմա ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, ում կբարձրաձայնեք, ինչ կանեք, ինչ չկանի, խնդրում եմ ջրի հարցը ամենաառաջինը։ Այդ հարցն է մեզ շատ տանջում։ Ինչի բոլոր գյուղերը սպասարկվում է տեղը տեղին, իսկ մեր Տոլորսը անտեսվել է, ես չեմ հասկանում։ Հենց մի հարց մեդան են բերում, հաստատ տեղը տեղին այդ հարցը լուծում է։ Տոլորսից 100 միլիոն անգամ մենք ժողովրդով էլ ենք իջե, ես էլ եմ շատ անգամ իջե, մեզ այսենց մատերի վրա պտտում են։ Դա հարց չի, դա ձև չի, ախր դա չի կարելի։ Ինչքան կարելի է։ Ես էլ եմ կրկնում, զոհվածի հարց եմ։ Իմ տեքրը զոհված է, իմ կիսուրս 100 անգամ զանգելա խնդրել է իրանց։ Ասել անգամ պետք է ես գումար տրամադրեմ։ Իսկ իրանք մեզ այսպես են պատասխանել, որ պետք չի, ինչ եք ասում, մենք կանենք, բա ուրա ձեր աշխատանքը ինչքան կարելի է լռել։ Ինձ ասեք, ես հասկանամ, էլի ինչքան կարելի է լռել։ Մոտ մի ամսուկես 2 ամիս քաղաքապետարանից առաջ եկան, բա մինչև մի ամիսը կսարքենք։ Մարզպետն տեղյակա, քաղաքապետարան տեղյակա։ Ես ընդ ներկա եմ եղել, հարց եմ տալի, ասում եմ, յոլա ջուրը, որ գցում են յոլա ջրի վրին, ասում են չի ընդունեմ։ Հարցը ձև տվեմ, ասում եմ, յոլա ջուրը հիմնարկա, ինչա ոնց է։ Էդի պետություն է, ասում են չէ, ասեմ, այդ պետությունը չի կարեմ դրա վրին ազդի, որ ես փոքր երեխա կա, մեծ կա, վերջը մարդ պիտի առաջ հերթին իրան հարգի սիրի։ Մենք եթե մեզ չենք հարգում սիրենք, բա ինչ անենք, հիմի հելնենք դրոշը վեկալենք ընկենք փողոցները, ասենք մեր ջուր չունենք, դե վերջը ամեն մեկը պետք է ինքնասիրություն ունենա։ Ասես այս ձև չի։ Վերել են բոշկով ջուր են բաժանում, դու լիտրաժ ու դու ամոթել ես Հնդկաստանադարը ինչ արի, այս որ թիվն է, ինչա։ Սաղաշարը ջուրը, այս Հայաստանի ջուրը 3-4 տարի է սարքել են այդ ինչը, ջրագիծը ինչա, բասեին բան, ինչ այդ շոչիկները դրած։ Այսօր այդ ջուրը չկա, ասում է յոլան չի բանանում, չի վզով չի անում, որ այդ ջուրը տա գյուղացիների։ Քաղաքապետարանը ասել է մեզ կուրսի ապահ, ասել է մինչև մի ամիսը կտան, հեսա երկրորդ ամիսն էլի չկա։ Ես իմինը իմ անունից ասեմ, եթե մինչև մի քանի վաղտը չեղավ, այս ճանապարհս գյուղով հավաքվել ենք, փակենք։ Այմաղ թող ով մտածում է, ուզում է լինի։ Մենք սիրում ենք, հարգում ենք մեր երեխեքին, մեր մեծերին ու մեզ։ Մենք եթե այսօր ջուր չունենք, եկա առելի տուն ունեմ, ախպեր ջան, որ ջուր կա լուղանանք ու ամոթել է, չես իմանում ինչ անես։ Բայց քան սարքել եմ ինչի։ Այս ապրելու ձև է։ Ջրագիծը երկրորդ տարին արդեն գալիս, որ անց է կացրել։ Լրի պատրաստ է, միացումները դրած է, սոչիկը դրած է, բայց ջուր չեն տալիս։ Պատճառը ինչ որ թերություններ կա, ես իմի ինչ այդ պետք է վերանա,
Ծմերա գալիս է սա, ժողովուրդը չգիտենք ինչ պետք է անել։ Ինչի են մեզ այս կարգի անտեսել։ Ինչով ենք մենք մեղավոր, որ ապրում ենք այս գյուղում։ Այս ամենասիրուն, ամենալավ գյուղն է։ Ինչքան լավ տեղեր ունենք, դուք գիտեք։ Ես շատ սիրելով եկել եմ ստե, իմ կիսուրը ստե տունը առե, ես եկել եմ ստե սիրելով սրտանց ապրում եմ ստե, բայց հարցերն առաջացավ ու ես շատ փիս նեղվում եմ։ Որտեղից եք եկել։ Ես Երևանցի եմ, բայց ամուսինս Սիսյանցի է։ Արդեն քանի տարի։ Բոլորի տները մեծ էլ կա, երեխա էլ կա, բա մեղք չեն իդ մարդիկ։ Վերջապես գյուղ ենք։ Ինչի մեկին հասնում է, 11-ին չի հասնում, ինչի։ Այդ մեկը լավն է, մենք վատն ենք։ Խմելու ջուրը պետք է պարտադիր, դե չունենք հիմա։ Այդ հարցը լուծեն էլի, որովհետեւ ձմեռա գալիս։ Այդ ժողովուրդը որ չփախնի вообще։